Էկոնոմիկայի նախարարության կողմից 24 թվականի ընթացքում ըստ էության շարունակվել են ապահովել արտոնյալ առևտրային ռեժիմների կիրառման հնարավորությունների բանակցային գործընթացը երրորդ երկրների հետ առևտրի շրջանակներում։ Շարունակական աշխատանքներ ենք տարել ԵԱՏՄ շրջանակներում երրորդ երկրների հետ նախատեսվող եւ կնքված ազատ առևտրի, ինչպես նաեւ առևտրատնտեսական համագործակցության համաձայնագրերի շրջանակում տվյալ երկրի շուկա արտադրատեսակների մուտքի ազատականացման ուղղությամբ։ Այս առումով 24 թվականի նոյեմբերին ավարտվել է ԵԱՏՄ Իրան ազատ առևտրի համաձայնագրի ՀՀ-ի կողմից վավերացման անհրաժեշտ ներպետական ընթացակարգերը։ Ավարտական փուլում են ԵԱՏՄ Արաբական Միացյալ Էմիրություններ բանակցությունները, շարունակվում են ԵԱՏՄ Ինդոնեզիա բանակցությունները, ներկայումս իրականացվում է ԵԱՏՄ Մոնղոլիա ժամանակավոր առևտրային համաձայնագիրը ստորագրելու համար անհրաժեշտ ներպետական ընթացակարգերը։ Նշված համաձայնագրի շուրջ վարվող 24 թվականի բանակցային փուլերի ընթացքում հիմնականում քննարկվել են սակագնային ազատականացման հարցերը, ինչպես նաև համաձայնագրի նախագծերի տեքստերի չհամաձայնեցված դրույթները, քննարկվել են նաև համաձայնագրի կից ցանկերը, որոնց մեջ ներառվել են ապրանքատեսակների հանդեպ ըստ էության այն արտոնությունները, որոնք կողմերը պատրաստ են միմյանց տալ։ Ըստ էության նշեցի, որ Էմիրությունների հետ ծառայությունների առևտրի եւ ներդրումների մասով երկկողմ համաձայնագրի բանակցությունները ավարտվել են, տեքստը փոխհամաձայնեցված է, գտնվում է իրավական սրբագրման փուլում։ Իրականացված միջոցառումների մասով Հայաստանը պահպանել եւ շարունակել է ակտիվ ներգրավվածությունը Եվրասիական տնտեսական միությունում ընթացող գործընթացներում, մասնավորապես ի կատարում են Եվրասիական միջկառավարական խորհրդի կարգադրությունների, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի համապատասխան որոշում ընդունելու նպատակով մշակվել է եւ հանձնաժողովը ներկայացվել առանձին գյուղատնտեսական ապրանքների 25 թվականի պահանջարկի եւ առաջարկի համատեղ ինդիկատիվ հաշվեկշիռները։ Նշվածը ուղղված է երաշխավորելու ռազմավարական կարևորություն ունեցող պարենի, մասնավորապես ցորենի ներմուծումը Ռուսաստանից եւ ԵԱՏՄ այլ երկրներից պարենային անվտանգության լիարժեք ապահովելու նպատակով։ Վերամշակում մաքսային տարածքից դուրս մաքսային ընթացակարգի կիրառմամբ ՀՀ տարածքից երրորդ երկրներ արտահանվող եւ ՀՀ տարածքից երրորդ երկրներից ներմուծվող թանկարժեք մետաղների եւ թանկարժեք մետաղների մասով պատված մետաղների նկատմամբ քվոտա սահմանելու մասին որոշմամբ Հայաստանի համար նախատեսվել է ոչ սակագնային քվոտա։ 24 թվականին առանց ներմուծման մաքսատուրքի ՀՀ տարածք է ներմուծվել էլեկտրական շարժիչով 8000 մեքենա, 25 թվականի համար եւս սահմանվել է նույն քվոտան։ Սեպտեմբերի 30-ից հոկտեմբերի 1-ը Երևանում կազմակերպվել է Եվրասիական տնտեսական ֆորումը, որին մասնակցել է շուրջ 2000 ներկայացուցիչ։ ԵՏՀ կոլեգիայի համապատասխան որոշումներով հաստատվել են ՀՀ նախաձեռնողական առաջարկներ 24-25 թվականների ընթացքում երրորդ երկրներից ՀՀ ներմուծման մի շարք ապրանքների մաքսատուրքի զրոյականացման մասով՝ ջութե մանրաթել, քիմիական, սինթետիկ թելեր, կարի թելեր, կայծակ ճարմանդ եւ այլն։ ԵԱՏՄ շրջանակներում կնքված ազատ առևտրի մասին համաձայնագրի, ինչպես նաև ԵԱՏՄ անդամակցության պայմանագրից բխող պարտավորությունների շրջանակում Հայաստանի Հանրապետությանը տրամադրվել է սակագնային արտոնություն քվոտա մի շարք ապրանքատեսակների ներմուծման արտոնյալ դրույքաչափերի կիրառման մասով, մասնավորապես խոշոր եղջերավոր անասունների միս, խոզի միս, ընտանի կենդանիների միս, կաթնային շիճուկ, վիետնամական ծագման բրինձ, սերբական ծագման պանիրներ եւ ծխախոտ։ Եվրասիական վերաապահովական ընկերության հիմնադրման մասին համաձայնագրի շրջանակներում Եվրասիական վերաապահովական ընկերության եւ Հայաստանի արտահանման ապահովագրական գործակալության միջև կնքվել է վերաապահովագրության հիմնական պայմանների մասին պայմանագիրը, որի շրջանակներում վերաապահովագրության նպատակով ներկայացվել է 31 հարցում, որից 26-ը հաստատվել է մոտ 13.2 միլիոն ամերիկյան դոլարի չափով, 3-ը մերժվել մոտ 2.3 միլիոն ամերիկյան դոլարի չափով եւ 2-ը քննարկման փուլում է 1.1 միլիոն ամերիկյան դոլարի չափով։ Մի քանի նաև թվեր ձեր թույլտվությամբ ներկայացնեմ։ Ուրեմն ԵԱՏՄ երկրների հետ առևտրաշրջանառությունը աճել է նախորդ տարի 154%-ով։ Այո, այո, այո։ Մասնավորապես Ռուսաստանի դեպքում ուրեմն 156.5%, Բելառուսի 191, Ղազախստանի դեպքում 76.4, Ղրղզստանի դեպքում 50.1%։ Ну, 50.1% նկատի ունենք Ղրղզստանի եւ Ղազախստանի դեպքում որոշակիորեն կրճատվել է, մասնավորապես օրինակ Ղազախստանը 110-ից դարձել է 84 միլիոն, Ղրղզստանը 29-ից 14,6 միլիոն, այո, Բելարուսի դեպքում 188-ից աճել ենք 205, Ռուսաստանի Դաշնության դեպքում 7,9 միլիարդից 12,4 միլիարդ։ Այո, 12,4։ Ղազախստանի եւ Ղրղզստանի դեպքում նվազման հիմնական պատճառը ավտոմեքենաներն են եղել եւ ըստ էության առևտրի մեծ մասն էլ եղել է, այո, ավտոմեքենաները, այդ գիտեք, գիտեք, նախկին Ռուսաստանի Դաշնությունը որոշակի կարգավորումներ մտցրեց մեքենաների հետ կապված, որի պատճառով ըստ էության որոշ տեսակի ավտոմեքենաների, մասնավորապես երկու եւ ավելի մեծ այդ շարժիչ ունեցող մեքենաների առևտրաշրջանառությունը նվազեց, դա նաև իր ազդեցությունը ունեցավ նաև Ղազախստանի դեպքում, այնտեղ եւս որոշակի կարգավորումներ մտան։ Ամեն դեպքում հիմնական պատճառները դրանք են եղել, բուն մշակող արդյունաբերության հետ կապված բացասական միտումներ։